Ռուսական կողմը։ Տիկին Քարամյան, այսօր Վանից Երևանում անհնազանդության ակցիաներ են սկսել մի խումբ քաղաքացիներ։ Կարճ ժամանակով մոտ 5-ից 10 րոպե տևողությամբ փակում են որոշ փողոցներ, իրազեկման ակցիաներ անում, նորից բացում։ Ըստ ձեզ, այս ակցիաները ինչ արդյունավետություն կարող են ունենալ։ Դե եթե ոչ մի արդյունավետություն էլ չունենան, գոնե միգուցե Հայաստանի բնակչությանը կարտնացնեն այն թմբիրից, որի մեջ հիմա գտնվում է մեր հասարակությունը, որ հասկանան, որ այնտեղ իրենց ազգակիցներն են, եւ եթե մենք լուրը նստենք, ոչինչ չանենք, այդ ամենը հասնելու է նաեւ Հայաստանին։ Արայիկ Հարությունյանը միացել էր այնտեղ բողոքի ակցիաներ իրականացնող քաղաքացիներին, ըստ էության ստացույց հայտարարելով։ Այսօր մեկ շաբաթը լրանում է, ինքը ասել էր մեկ շաբաթ անց, եթե ինչ-որ փոփոխություն չլինի, մենք կդիմենք կոչ գործողությունների։ Այս ընթացքում անգամ հումանիտար օգնություն Արցախ չի հասնում, միայն մեկ օր առաջ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի մեքենան անցավ, 13 բուժառու տեղափոխվեց Արցախից Երևան։ Դուք կարող եք օրինակ ասել կոշտ գործողություն ասելով ինչ նկատի ունի Արայիկ Հարությունյանը, ինչ կարող են անել, որ այս 7 ամիսների ընթացքում այդպես էլ չարեցին։ Եկեք սկսենք նրանից, որ փաստորեն մեր ակցիայի ժամանակ Հակառակ կամուրջի մոտ ուրեմն բոլոր լրագրողները եւ այն մարդիկ, ովքեր որ մեզ հետ էին այնտեղ, իրենց աչքով տեսան, որ 4 ժամվա ընթացքում այդ ճանապարհով Արցախից դեպի Երևան կամ Գորիս կամ այստեղից դեպի Արցախ ոչ մի մեքենա չի անցել, այդ թվում նաև ոչ շտապօգնության մեքենաներ, ոչ էլ Կարմիր խաչի մեքենաները, ու մենք դրա մասին բացահայտել ենք հենց մեր հայկական անցակետից։ Ըստ երևույթին, ի պատասխան դրան հաջորդ օրը վերականգնվեց այդ տանել բերելը հիվանդներին Կարմիր խաչի կողմից, այսինքն ուզում էին ապացուցել, որ մենք սուտ ենք ասում, որ այն ինչ որ մենք ասում ենք չի համապատասխանում իրականությանը։ Դե ոչինչ, այն որ մենք չենք կարողացել անցնել անցակետից, բայց գոնե մարդկանց սկսել են տեղափոխել, որպես հիվանդները կարող ենք ասել, որ մեր ակցիան գոնե ինչ որ մի բանի հասել են, բայց մեր նպատակը այն է, որ մենք այդ անցակետը ադրբեջանական անօրինական է, որովհետև այդ ճանապարհը կազմում է Բերձորի, ինչպես որ ադրբեջանցիներն են ասում, Լաչինի Միջանցկի մի մասը ընդամենը, դա ճանապարհ է, դա միջանցք չէ, եւ հումանիտար միջանցքը, որ 30 տարվա ընթացքում միջազգայինորեն ճանաչված է, այդ միջանցքի վրա չի կարող լինել ոչ մի անցակետ։ Դրա համար մենք ուզում ենք հասնել նրան, որ այդ անցակետը պետք է այնտեղից ուղղակի վերացնեն, հայերը պետք է ազատ տեղաշարժվեն, քանի որ ռուսական կողմը չի կատարում իրենց պարտականությունները, տեսնենք հաջորդիվ ինչ ենք անելու։ Եվ չգիտեմ Արայիկ Հարությունյանը ինչ նկատի ունի, Արայիկ Հարությունյանը ավելի լավ կներ իր կաբինետում նստի և բոլոր միջազգային լրատվականների հետ կապ հաստատի ու հենց իր կաբինետից ամբողջ աշխարհին պատմի, թե ինչ է այնտեղ կատարվում, այսինքն ուղղակի լուր նստել այնտեղ ու ասել ես ակցիա եմ անում, ես չեմ ուզում մեկնաբանել դա։ Ինչ վերաբերվում է կոշտ քայլերին, չեմ կարող ասել, ես տեղյակ չեմ։